Օգոստոսի 7-ին ժամը 11:30-ի սահմաններում Պարեկային ծառայության Լոռու մարզի գումարտակի ոստիկաններից մեկը Դիլիջան Վանաձոր ճանապարհի Հարակից անտառից բենզասղոցի ձայներ լսելով Դիլիջանի բաժիները ահազանգել եւ խնդրել էր, որ օպերատիվ խումբ մոտենա։ Ռոպեներ անց բաժնի քրեական հետախույզները Պարեկների հետ համատեղ միջոցառումներով պարզեցին, որ նույն օրը Դիլիջան ազգային պարկի Շամախյան տեղամասի անտառապահն իրեն վստահված պահաբաժնից 2 ուռենի ապորինի հատել։ 40-ամյա անտառապահը տեղում ձերբակալվեց եւ Քենայով հանդերձ տեղափոխվեց ոստիկանության Դիլիջանի բաժին։ Նա ներկայացվել է տարածքային նախաքննական մարմնին։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։